Բարի լույս, համով հոտով իմ հետևորդներին։ Ոնց եք, ոնց չեք, երեխեք ջան։ Ես այսօր ձեզ միանում եմ մեր պատիեզդից էլի, որովհետև գնում ենք վարսավիրանոց, որպեսզի մեր մազերը կտրենք, սիրունանանք։ Այսօր էլ, ոնց որ գիտեք, երրորդ երեխուս գրադուացիոնն է, այսօր էլ նոր գրադուացիոնն ենք անելու, դրա համար պիտի սիրունանանք։ Նենց որ Սոնայինը արեցինք, Վիկայինը արեցինք, վերջացրեցինք, հիմա հերթը հասել է Նորոյիս, իրա գրադուացիոնն էլ անենք, վերջացնենք ու արդեն հաստատ արձակուրդները սկսենք, արձակուրդները համարենք սկսված, որովհետև մեր մոտ հələ երեխեքը գնում են դպրոց, հələ դասի են, ոնց որ գիտեք, Իսպանիայում դպրոցները վերջանում է հունիսի վերջին, սկսվում է սեպտեմբերի 9-ից, վերջանում է հունիսի վերջից։ Հիմա տեսնեմ, ես այդտեղ ճանապարհ եմ գտնելու, որ գնամ, թե չէ։ Մեր մոտ հələ շինարարություն ա գնում։ Հայաստանին ենք ասում, բայց նայեք ստեղ։ Տեսնեմ ճանապարհ կա ստեղ գնալու, թե չկա։ Հա, ոնց որ թե մի հատ տեղ կա գնալու։ Կարանք գնանք։ Գժվցրին։ Մեր ջրերն էլ են կտրել։ Ինչ լավ, աստե ջուր է թվում, մենք ջուր չունենք։ Բայց մենք հələ ջուր չունենք։ Բա երեխեք ջան, այս էլ Եվրոպան ա։ Տեսնում եք, այս սենց ա լինում, որ սենց ա լինում։ Ինչ էի ուզում ասեի, հա, ժամը 7-ին երեխեքը հագնված, պատրաստ, իրանց գլխարկներով պիտի գնանք զալ, որտեղ որ պիտի տեղի ունենա երեխեքի գրադուացիոնը, այնտեղ իրանք գրադուար կլինեն, այնտեղ կտան իրանց վինետկաները, որովհետև երեխեքը նկարվել են այս կողմ, այն կողմ, ու այնտեղից հետո պիտի գնանք, ոնց են ասում, հաց ուտելու։ Երեխեքը նենց շոգ ա։ Մի րոպե։ Վարսավիրս ասում ա, քրի ջան, կոֆե խմում ես, թե ես մենակ խմեմ։ Ես ասում եմ, աղջի ջան, ես շոգին գամ հասնեմ ձեր տուն ու դու ինձ ասես կոֆե нет։ Ասի, բա իհարկե խմում եմ։ Իհարկե լավ կլիներ սառը սուրճ, այս շոգից հետո, բայց սառը սուրճով չեմ հագենում, երեխեք ջան։ Եթե դոզաս պակաս ա լինում սուրճից, լավ չի լինում։ Դրա համար սառը սուրճը խմում եմ այն ժամանակ, երբ որ այնքան որ էլի հավեսի համար մի հատ խմեմ։ Բայց տաք սուրճը շատ եմ սիրում։ Մի խոսքով, երեխեք ջան, էդ էի ասում, մեր մոտ ահավոր շոգ էր, ահավոր։ Այս ժամերին, եթե մի 15 րոպե դուրսը ավել մնաս, եթե ինչ-որ մի խնդիրներ ունես ճնշման հետ կապված կամ սրտի հետ, հաստատ կեթաս են աշխարհ։ Այ այդ էլ շոգ ա։ Ու հիմա մենք վաղը գնում ենք ու ստեղ ջերմաստիճանը ավելի ա բարձրանալու։ Կարելի ասել, մինչև 50 մոտավորապես կհասնի, որովհետև եթե ասում են մի 40, 45, ուրեմն իմացեք, մի 50, 51 կհասնի։ Մենք էլ գնանք Գերմանիա, կհովանանք, բայց հետո նորից հետ կգանք ու նորից նույն շոգը։ Մի խոսքով, երեխեք ջան, այդ եղանակի մասին, այդ վաղվա մասին ու նորից ու նորից ուզում եմ ասեմ ձեզ շնորհակալություն շատ-շատ ամեն ինչի համար, թե գրանցվելու, թե մեկնաբանություններ գրելու։ Նայեք ոնց են այն ազգի ժողովուրդը շլանգով լվանում են տան մեջ։ Ամեն ինչի համար, երեխեք ջան, գոհ ու շնորհակալ ենք։ Անչափ սիրում ենք բոլորիդ։ Ես արդեն հասա տեղ։ Հանի մի հատ նայեք, վարսավիրիս հայաթումից ծաղիկներ, ինչ կանաչ, Ու հեսա թաքուն ընդ է բան ցույց կտամ ձեզ, երեխեք։ Ահա, հələ նայեք։ Ռեհանները ինչ լավ։ Ռեհան ու կոտ եմ, հեսա պիտի հանեմ ստեղից տանեմ, որ ես էլ շիթիլեմ։ Բա, տենում եք։ Նենց որ Եվրոպայում բոլոր ձևերը գտնում ենք, երեխեք ջան։ Ուֆ, էս էլ մեր Նվոյի ծաղիկներն ու բաղջեն։ Վсё։ Wow! Yes! Վերջ, երեխեք ջան։ Ես վերջացրեցի իմ մազերը։ Հիմա արագ-արագ գնամ տուն, հագցնեմ նորոյիս, հագնվենք մենք, պատրաստվենք, սպասենք, որ Սերոժն աշխատանքից գա ու գնանք բոլորով դահլիճ, որտեղ որ պիտի տեղի ունենա մեր երեխայի գրադուասիոնը։ Բա, մի քիչ քամի եղավ հիմա, լավ է, հով ա գալի գոնե մի քիչ, բայց եթե կանգնես արևի տակ, իմացեք, ընկնելու ես, այ այդ վիճակն ա։ Հենց որ հովով գնամ, համ չեմ շոքի, համ էլ մազերս էլ թող մի քիչ հովանա։ Այդ տաքը թունից որ ֆենում են, տաքը շատ ա բանանում։ Այ այդպես, երեխեք ջան։ Դե հիմա այն ժամանակ շնորհակալություն էի հայտնում, մնաց կիսատ, որովհետև հասա արդեն մեր վարսավիրի տուն։ Հիմա նորից ու նորից ձեզ ասեմ շնորհակալություն ամեն ինչի համար, երեխեք ջան, շնորհավորանքների, որովհետև Սոնայիս ծնունդն եք շնորհավորել, Սոնայիս գրադուասիոնը, Վիկայինս, մի խոսքով նախապես նորոյիս համար էլ եմ ասում շնորհակալություն, որովհետև անպայման գիտեմ, որ նորոյիս էլ կասեք շնորհավոր, դրա համար նախապես ասում եմ, մի հատ էլ հետո կասեմ։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար, երեխեք ջան, ձեր ակտիվ գրանցվելու համար, որովհետև գրանցումները ոնց որ թե մի քիչ դանդաղ էր գնում, բայց այս վերջին մի քանի վիդեոն ահագին արագ ա։ Ժողովուրդը, հետևորդներս, համով հոտովներս արդեն արագ-արագ գրանցվում են։ Ինչի համար նորից եմ կրկնում, շատ շնորհակալ եմ։ Վայ, բայց շոքը լավ չէ։ Վայ, այդպես, երեխեք ջան, հիմա հասնեմ տուն, կփոխվենք, արդեն դուրս գալուց նորից կմիացնեմ, համ մեզ կտես ցույց կտամ, համ նորոյից ցույց կտամ, ոնց ենք հագնված, ոնց ենք գնում, ընթացքում դահլիճում կնկարենք, մի երկու կադր էլ այդտեղ, որտեղ որ պիտի հավաքվեն ոտքի վրա երևի թե մի բան խմենք, ուտենք, այդտեղ էլ կնկարենք մի երկու կադր, շատ այդպես։ Մեր դիմացի տանն էլ արդեն ապրողներ կան, մեր աղունիկներին քշում են, այնց որ լավ ա, ոնց որ թե մեր ղշերից պրծնում ենք արդեն դրանցից։ Ահա։ Ես ձեր հետ նկախ զրուցելով արագ-արագ հասա տուն, երեխեք ջան։ Всё։ Հիմա մտա մեր պադիզդ, բարձրանամ, ուֆ, հետո էլի կմիացնեմ։ Հազարս քամին խախտեց, այ այսպես։ Վերջ։ Դե ինչ, երեխեք ջան, մենք արդեն հասանք տեղ։ Ես ու Սոնս։ Привет, Նան։ Ահա, ես ու աղջիկս հասանք տեղ։ Սերոժ աշխատանքի տեղն ա, ուշանա մի քիչ։ Վիկան էլ տանն էր, էլի մի քիչ կարող ա ուշանա։ Կարևորը ես ու Սոնաս կնստենք, մինչև իրանք կմիանան մեզ, որովհետև նես չլի, որ ոչ մեկս ստեղ չլինեինք։ Դրա համար ես ու Սոնաս հիմա կմտնենք ներս, հետո կսպասենք Սերոժին, մինչև Սերոժը գա, արի արևս։ Սոնան կհանի հրավիրատոմսը դուրս, կտա Սերոժին, որպեսզի Սերոժն էլ մտնի։ Հիմա ես ցույց տամ մեր հետ մուտքը, որտեղ որ պիտի մտնենք ներս։ Այս մուտքն ա, այսենց սիրուն ծառներով հայաթը, այնտեղ ծնողներն արդեն մտնում են ներս, ու հիմա մենք էլ մեր հրավիրատոմսերը տանք, որպեսզի մենք էլ մտնենք ներս։ Ահա, գնացինք։ Մի րոպե, ես իմ հրավիրատոմսը հանեմ, երեխեք ջան։ Այսենց տեղ են սարքել, որ դուրս գան երեխեքը ու նկարվեն, որպեսզի նկարվեն։ Ահա։ Այս էլ նորեկ դասատուն էր գնաց, նայեք, ստեղի դասատուի վիճակը նայեք։ Կասեք, որ դասատու է, մի խոսքով, այ այսպես։ Լայտենակ ուր ա նորոն։ Մամայ գանց, արի մի հատ նկարվենք։ Հա, դի գլխարկդ։ Հա? Գժական տղա ես դառը, կյանք։ Կա, դի գլխիդ ո՞ց։ Ապրիմ տղեն։ Այ տենց։ Նայեք ինձ, աղբեր։ Երեխեք ջան։ Հոլա։ Հավեսո։ Լավ են, չէ՞ սարքել այս անգամ։ Ապրեն իրանք։ Այս անգամ շատ լավ են սարքել։ Բա որտե նստենք մենք, կարաս ասես։ Հələ նայեք, երեխեքը արդեն պատրաստվում են, ամեն մեկը իր երաժշտական գործիքն ա ստուգում, որ արդեն սկսեն։ Այնտեղ դասատուներն են այն անկյունի վրա։ Նայում են, տենան ճիշտ ասաղ, ճիշտ չի։ Մի խոսքով, հեսա ժամը մոտիկանում արդեն, որ սկսեն։ Սիրուն են էս տարի զարդարը, չէ՞։ Քոնը որտեղ չէ՞։ Չէ, Վիկային։ Հա, հա, ճիշտ է։ Ես даже դպրոցում եմ ես բան արել։ Հիմա շատ է։ Հիմա Ստեփանում են աուտորի մեջ։ Հա, հիմա շատ շատ է զարգացել։ Всё։ Հիմա լավ անջատեմ, մինչև երեխեքի դուրս գալը, որ հետո բան անեմ, միացնեմ։ Սկսվեց, երեխեք ջան։ Այդ մեջտեղինն է, դա նորեի դասղեկն է։ Yo venía a decirte que bailaras a mi lado, que esta noche estás tan guapa, yo soy más guapo callado. Siento, no sabía que ella mira que se muera por ti. Pero no te compadezcas porque asumo la derrota. Tú eres tan perfecta, yo soy un perfecto idiota que mueve. Hoy no celebramos solo una graduación, hoy celebramos, en la gran mayoría de los casos, 9 años de aprendizajes, amistades, aventuras, risas y alguna que otra partitura desafinada que conseguimos convertir en música. Hoy estamos aquí, los que entramos a este cole con 3 años, agarrados fuerte a la mano de papá o mamá, llorando en la puerta porque no queríamos soltar, y mirarnos ahora, con 12 años, más altos que muchos profes, listos para cerrar la etapa de primaria. Երեխեք։ Ալա, ամեն մեկը մի բան կնվագի։ Ինչ կա։ Սերաժը արդեն միացավ մեծ երեխեք ջան, զգացիք, չէ՞։ Այո, այո։ Որ Սերաժս տեղը արդեն ես եմ նկարվում։ Լավ, դե անջատի երեխեքը Գժի պահ չի, ասենք, ուղղակի հիմա մյուս էլ թողել եմ տունը, մենակ արևայիններն եմ բերել, սա Դրա համար ուղղակի գժի տուն։ Սպասի տենանք, ուր ա նորեն, հələ ման եկեք նորեն։ De agradecimiento a quienes han acompañado a nuestros hijos en este increíble viaje. Այս է Porque no ծնողների solo les habéis նվերը enseñado a leer, a դասատու escribir, ուղերձ։ a sumar o a dividir. También les habéis enseñado a compartir, a esforzarse, a levantarse cuando algo nos ha Հիշում են օրեր դասերին։ Հիմա իրանց նվեր են տալու, նվերը գիտեք ինչ է, երեխեք ջան, մի հատ յուղ, մեղր, պանիր։ Այդ կառոկիկի մեջ է տալացրած։ Ու всё։ Ու վերջ։ Ու էս մի հատ ծաղիկ է։ Էսի դասատուների նվերն է։ Ու էս Իսպանիայի վերջի զանգն է։ Էսի Սոնայից դասղեկն ա, էլ է։ Ինքը բանում էր, չէ՞, վերջի զանգարել։ Հա։ Հենց որ Անտոնիոյին պրիվետ։ Էսա քիչնես կտեն ասել։ Ծաղիկա որ բաժանում են դասատուներին, ուրախ էլ, ուրախ էլ, երջանիկ է թմեն։ Lleva la mochila más grande que ellos. Hoy, como es una etapa muy especial y con Գլխարկները բքցեն։ Cuando nuestras risas el amor se siente, las libretas guardan cada emoción. Dibujamos sueños con el corazón, jugamos, aprendimos, crecimos entre cuentos, tareas y amigos. Y aunque la luz parece el final, este recuerdo será inmortal. Մենակ նորից դասարան է կարել տեսնել։ Մենք այդ պապաներին չմասնակցեցինք, որովհետև ուր էինք մենք ասես։ Gracias por acompañarnos en este día tan especial. Ժամանակ էր այդ նկարը։ Enhorabuena, promoción de sexto. Y que vuestra próxima etapa suene tan bonita la que hoy termina. Muchas gracias y feliz graduación. Շնորհավոր, Բալա ջան։ Լորա Մարգարյան, Գլխակն ոնց որ եվրեյ գլխակը լինի։ Քելեք։ Դուսը էլ երևի, դուսը կարող նկարվել։ Նկարվեցինք ու ելան։ Հիմա որ ենք լսում, որ ենք գնալ, գնանք ես մակրոս ենք էլի։ Շատ ենք խոսում, արա, վայ։ Գլուխս խախտած է մի քիչ։ Հա, համ էլ ողջույն բոլորի ժողովուրդ ջան, ես մի կես ժամ նկարվում նոր ողջունում։ Ես աշխատանքի տերն էի։ Պետք է աշխատանքը վերջացնեի անպայման, որովհետև մենք վաղը գնում ենք։ Չէի կարա, էլի։ Թող այն վաղվան, վաղը արդեն սե չէ։ Բայց ասեմ քեզ լավ է սազում է գլխակը։ Էդ ինչ եք բացում, երկու ժամա չեք բացում, բացում չեք։ Բայ, բա վրեն ինչ ա գրած։ Էդ ընկավ։ Հələ ինչ ա գրած։ Արի ես գան, էլի աղբոր ես։ Չեմ ուզում հիվանդանալ, բրծնեք ես օրը։ Շնորհավորում եմ։ Բայց դուրս չի գալի ոնց են կդրե մազը, հետո բա կդրե։ Մազը լավ, ուղղակի մարդը չէր արի, լավ շատ նորմալ ձեռացել, այնքան գլխակը դրել։ Գնացինք, լավ։ Մեր մեքենան այնտեղ մեզ։ Նորը մնացել է։ Մենք պրծանք, դուրս եկանք։ Նենց որ արդեն գնում ենք Լեմոն, արդեն գնում ենք այդ ռեսո կյանք, տեմպո չտվեց, հետո կասեմ։ Գնում ենք արդեն այնտեղ, որտեղ որ պիտի հավաքվենք երեխեքի հետ, ուրախանանք։ Հիմա արդեն բոլորը տեղափոխվում են այնտեղ։ Մենք էլ իրանց հետ։ Էսի, ահա։ Ասի, էդ էլ ասեմ, փիսոները։ Ու գնացինք, շարժվենք։ Սերաժը տարավ մեր մեքենան կանգնացնի ավտոյի մեր Հայաթը մեքենան կանգնացնի, որովհետև պիտի դնենք զարյադքի։ Համ էլ այնտեղ տեղ չի լինելու, որ մեքենայով գա։ Մենք էլ Սոնայիս հետ ենք գնում։ Վсё, ահա։ Հիմա նստենք Սոնայիս։ Ուր տղես, հեսա քուրիկի ավտոն։ Մենք Սոնայի հետ գնանք։ Սերաժն էլ տանի մեքենան կանգնացնի, ոտքով գա հասնի մեզ, հա։ Հա, նստի վայ։ Վсё, երեխեք ջան, մի հատ ձեռով արա։ Գնացինք։ Կարինան։ Պրծար։ Պրծար նորո դպրոցը։ Հա։ Լավ էր։ Լավ ա որ պրծաք էս տարի։ Հա, ճիշտ է։ Մենք արդեն հասնում ենք տեղ։ Հենց որ տեսնենք, քանի հոգի ծնող ա եկել, ինչ, ոնց, ու բոլորս, հա, ու բոլորս տեղ-տեղ ենք անում, թե չէ, որովհետև ծնողներով շատ ենք, ոնց տեսնում եմ, տեղը մի քիչ, հա, En mi clase, sí, para poder comer solo han dado 5 o 6 en mi clase. Հա, Y somos 24, o sea que ni la mitad. Հա, վերջ, նայեք, էս մեր եկեղեցին ա սիրուն, սաղ մեր, էս մեր գյուղի կենտրոնն ա, գյուղամեջն ա, երեխեք ջան, նենց որ, հա, հեսա դուք տեսեք, մի քիչ հետո ստեղից կկատարվի էս երեխեքի դարդից։ Պուլսերան թևնոցները։ Նոր սպասի թևնոցդ կապենք նոր տղես։ Արի։ Հա լավ, այդքան կնտե նոր թևնոցը կապենք մեր։ Արի։ Հե լավ իկուշս։ Երեխեք ջան, մենք արդեն ընտանիքով հավաքվեցինք, հիմա հանենք մեր բրասլետները, որպեսզի կապենք ձեռներներից, որ իմանան, որ մենք գումարը վճարել ենք։ Վիկ, Սոնա էստել էր, չէ՞ սրանից։ Հա։ Իսի վրա ոնց էինք անում, բերանորը։ Así, así como ten cuidado. Սերից հանեմ այսպեսի Ես գիտեմ ոնց։ Ya está, no? Չէ, Սոն։ Չէ։ Մի րոպե։ Մաման, մաման, հա, կարող ես երբ եղած։ Բայց մի կետ կարող եք։ Ya, gracias. La mía puso la... Հա, մի քանի րոպե հետո Հա, էլի, կանի։ Ա, sí, всё։ Ահա, երեխեք ջան։ Իմս արա, Սոն ջան։ Me la he apretado más y no he podido, macho. Պապան եկավ։ No me está gustando nada, mira cómo está quedando. Այդտեղ բաժին իշուն է եկավ, հա՞։ Վալի։ Հեսա, արի կյանք։ Ահա, Սերոժն էլ հասավ մեզ, երեխեք։ Նա զանգեմ քո ապերին։ Հենա, հենա, Սոնան անում։ Esto parece cuando entras a la discoteca, Catalina. Հա, դիսկոտեկա, Վիկա ջան, հեսա։ Todo incluido ya։ Todo incluido. Զանգեմ էլի զարացի։ Всё, երեխեք ջան։ Todo incluido, համար։ Vamos a pedir una Razzle o qué? Մենք կապեցինք մեր թևնոցները ու հիմա սպասում ենք, որ արդեն մեր կոկտեյլը, ոնց որ երեխեքն են ասում, սկսվի։ Հաց տալիս են, թե ես հաց ուտեմ։ Ամփեր տնակ տալիս են, թե չէ, կյանքս բան անենք։ Այո, կողի բառը հաց ուտենք։ Սպասես, մոտիկ է կամերան, թե ոնց։ Պա, մեր գդակները իրար հետ կարող է խփես։ Էս ինչ են բաժանում։ Չենք հասկանում ինչ են անում, բայց ոնց որ թե երեխեքին նվեր են տալու։ Հիմա էտա տենակ ինչ են տալու։ Հա, բանը, վենտիլյատորներ են բաժանում երեխեքին, որ շոգին դիմանան։ Un ventilador։ Ինչ ա այդ։ Վենտիլյատոր։ Թե ինչ է։ Բացի դե, բացի նոր։ Շնորհավոր վենտիլյատորը նոր։ Mini pocket, մամա։ Հա, Էդի դու մենք տանենք այդ դերս։ Անդե հովա պեչի։ Վենտիլյատորը, վենտիլյատորը դնում է դեմքին ու քնում է, կայտա դրա համար վենտիլյատոր ենք քեզի նվեր տվել։ Հələ կամաց։ A mí me regalaron un lloro de mierda, ¿qué es esto? Արա, կարգադրով, բանով, եկա։ A ver, a ver, a ver. Կորեական բան է, A ver, a ver. կորեացիները ես միջին է, տակած եք ինչ են տանում։ Էս էլ թել ա որ գցես վզի, նորո։ Կորեացիները make-up են անում, սենց պահում են բրեքները, որ շոկի։ Բան էլի։ Ay, que tiene tres velocidades. Վեր գցենք վզից եք, նորո, վեր։ Ոնց ես վզից։ Էս էս մա ցածր Նայեք, նայեք։ Հետո էլ ասում ա, խմում եմ գլուխս ցավում։ Էսի մեր իսպանական գինիներն են, էլի սարքած։ Բայց Սանդվիչ, հա։ ամառային է։ Ամառային, հա, շոկից, շոկից Հա։ Ասած բաժակ։ փրկվելու համար է դա։ Նոր ջան, հետա բերել են գյուր-գյուր Coca-Cola, ինչ ա, ինչ ուզում ես, խմի ապել։ Ոյ, որ չտանեն ապ։ Ոնց են տանել։ Եկա, եկա, եկա։ Ջոգած ա, որ մեր սեղանը մենակ մենք ենք։ Հա, ինչ անեմ, պարոն ջան։ Մենք ստեղ ոչ մեկին չենք ճանաչում, նամանավանդ ես, Քրիստելը մի երկու հոգու ճանաչում ա։ Ես ավեն ճանաչում եմ։ Ազեն երևի չեն մասնակցել, դրա համար չեն եկել։ Ազեն չի։ Ես իմ։ Այս դեբիլ են արա։ Ունենք ես քույցեր են բռնել։ Գարագելիտա։ Ջորո, ջորո։ Ջորո։ Այս ադուի խամամա։ María Comunido, Vanessa Ruiz del Moral, Leonida Sansón, Samson. García, Elena Villanueva Fernández. Mama, ya la vi, ¿no? Mira qué guapa, coño. ¡Guapa! ¡Reina! A mí que no me mira, yo tomo chilla, yo chillo más. Chillo. Toma, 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 toma. ¿Lo has visto?